Кристаллайн, Амов Джуж, Патмаканах Пюриц. Գիտեմ, եթե ինքն է այդպեսի բան ասում, ես խնդրեմ, ես Կակինա придётся строить добрососедские отношения с азербайджанцами. Ես խնդրեմ, ես տալիս եմ իրեն այդ պատիվը, կոչվելու ադրբեջանցի հայ, հայ, եթե այդպես էր ասել, իմ ուղեղում չտեղ արում, ես յուրաքանչյուրին ով ուզում է տալիս եմ այդ պատիվը, թող գնա կոչվի, ուրեմն ես ասեմ ավելին, հայ, եթե անձնավորված ասենք, ես շատ հպարտ եմ, որ ծնվել եմ Երևանում, ապրում եմ Արցախում, Ստեփանակերտում, եւ ես այն հայն եմ, որի համար Արցախը եւ Հայաստանը հայրենիք է, եւ այդ հայրենիքում չի կարող լինել ադրբեջանցին, եւ ես որպես մայր իմ երեխային դաստիարակում եմ, որ ադրբեջանցին քո թշնամին է, որ ինքը ամեն վարկյան աշխատելու է քեզ քնած ժամանակ մորթել, եւ դու պիտի միշտ ուժեղ լինես, միշտ պաշտպանված լինես, եւ հնարավորինս կարողանաս հակազդել թշնամուն, եւ միշտ պայքարել թշնամուն դեմ։ Սա պիտի լինի յուրաքանչյուր հայ մոր պատգամը իր զավակին, իսկ մնացածը այ իմ ասածն է, մարդիկ այդպիսի արտահայտություններով, ես չգիտեմ արդյոք իրականում դա ինքը ասել է թե ոչ, կամ ով է ասել, կամ ասում են թե ոչ, ինձ դժվար է ընդունել, որ յան ազգանով որևէ մեկը նման միտք կարող է ունենալ, չնայած լսում ենք բազմաթիվ անգամներ, ես նորից եմ կրկնում, իրենք դա անում են գումարի դիմաց, ինչ-որ մեկին ադրբեջանցին է գումար տալիս, ինչ-որ մեկին, չգիտեմ, ամերիկան է գումար տալիս, բայց դա իրենք կոնկրետ գումարների դիմաց են անում, եւ այն մարդիկ, ովքեր իրենց երեխայի կյանքը ավելի ցածր արժեք ունի կամ արժեք չունի, քան այն գումարները, որով լցնում են իրենց գրպանը, դրանք ուղղակի չեմ ասում հայ կոչվելու պաթոս չլինի, իրենք մարդ չեն ուղղակի, իրենք որևէ կերպ չեն դառնում, ոնե կենթանու մոտ բնազներ կան, այս մարդկանց մոտ բնազներ չկա։ Շնորհակալություն, պիտի մեդալ ձեզ եմ շնորհակալ։